Սրբազան, ես մի քանի հարց ունեմ, դուք այցելել եք Կիրանց և ձեր աչքով տեսել եք, թե ինչպիսի վտանգավոր միջավայրում են ուսանելու աշակերտները Կիրանցի և առհասարակ, թե ինչ է նշանակում այդ պատը Տավուշի անվտանգության համար։ Նախ ինչ կարող եք ասել, այսօր Փաշինյանն էլ է այցելել և այնտեղ ստեղության ստացել են պատկեր, որ իրենց ընդունել են։ Նայեք, առաջի օրվանից էլ նախ ուզում եմ ժողովրդի իմաստով ասել, որի մասին առաջին իսկ մեկ րոպեից խոսել են։ Գյուղը բաժանել են մի քանի մասի և այդ մեր առաջին ահազանգն է եղել, որ այս իրադարձությունները, այսպես կոչված սահմանազատում, սահմանագծման այս կեղծ օրակարգը առաջին հերթին վտանգելու է գյուղի կամ սահմանապահ համայնքների միասին ապրելու իրականությունը։ Մենք այն ժամանակ եմ ասել, հիմա էլ, որ տարբեր խնդիրների շուրջ մարդիկ, կենցաղային և այլն, մի գուցե տարբեր գաղափարաբանություն ունենալով, տարբերություններ ունեն, բայց սահմանի հարցում ոչ, իսկ այսօր պարակտված են, գյուղը մի քանի շերտի բաժանված, խորքում գյուղի համայնքային կյանքը քայքայված, մարդիկ անվստահությունն է մեկը մյուսի նկատմամբ, և ինչ ստացան դրա դիմաց։ Ստացան ամուր պաշտպանված սահմանը կամ առաջնագիծը, փոխարինված անհասկանալի ինչ-որ թիթեղներով, բետոններով և վստահաբար նաև որևէ կերպով երաշխիք չունեցող անվտանգության։ Սրբազան, և արցախահայերի վերադարձի իրավունքի վերաբերյալը, Փաշինյան ուղիղ տեքստով խոսում է այն մասին, որ այնպես ինչպես պատկերացնում են արցախի մեր հայրենակիցները, հնարավոր չէ, և չենք էլ տեսնում, որ արցախահայերի վերադարձի հարցը դրված լինի ուղիղ բանակցությունների սեղանի, որտև այս պահին միակ ֆորմատը ուղիղ բանակցություններն են։ Ուրեմն արցախահայության արցախցիների վերադարձի արձը շատ իրատեսական է, չափազանց իրատեսական, որովհետև դրա մասին խոսել են միջազգային կառույցների և պետությունների ներկայացուցիչներ, հստակ կերպով շեշտելով և նշելով, որ սա պարզ մարդկային իրավունքից սկսած մինչև հավաքական իրավունքի հարցը։ Եվ նշել են վերադարձի անհրաժեշտությունը և հնարավորությունը։ Միակ խոչընդոտը Հայաստանի Հանրապետության իշխանություն կոչվածն է, հենց նույն մարդը, որին նշեցիք, միակ խոչընդոտը։ Եվ բանակցություններ այսօր որպես այդպիսին գոյություն չունեն, չկան։ Կա ուղիղ թելադրանք, հարկադրանք, պարտադրանք, տեսեք, ընդամենը օրերի հաշվով հանկարծ խոսեցին հաղորդակցության միջոցների ապաշրջապակման և այլն, մի կողմ թողնելու, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի հարցն էլ մի կողմ թողնելու այդ համատեքստում, և թելադրեցին, որ խաղաղության օրակարգի հասնելու կամ խաղաղության պայմանագիր կնքելու պայմանը Հայաստանի Հանրապետության սահմանադրության փոփոխությունն է։ Հաջորդ քայլը արևմտյան Ադրբեջան, ադրբեջանցիների վերադարձ, հարկադրանք, թելադրանք և անցյալ օրվա այդ մարդու ասուլիսն էլ հենց դրա ուղղակի սպասարկումն է, թե բարոյական իմաստով, թե քաղաքական, թե իրավական բոլոր առումներով։ Սրբազան, մենք հաճախ ենք վերջերս լսում, որ դուք քաղաքական գործիչ չեք և պատճառը նաև դա է, որ շարժումը գոնե այս փուլում ակտիվ չէ։ Ես, եթե չեմ սխալվում, դուք ասել եք մայիսին սկսել ենք, մայիսին կվերջացնենք, բայց դուք առաջին օրը, երբ հրապարակը լեփլեցուն էր, ասեցիք մի ժամ հետո, մի շաբաթ հետո, մի ամիս հետո, ասեցիք աշնանը, հիմա ստացվում է այդ երկարաժամկետ։ Շատ իմաստուն մարդ եք և շատ խորաթապանց մարդ եք, ինչքան որ ես տեսել եմ ամոզվել եմ։ Այդ հեգնանքը եղել, որովհետև երբ չէ, իմ ասած այսօր կեսօրին, որը հայկական ժամանակը վերատպել է իրանց խելքով անասանել, հա, չէ, ես ձեզ ասում եմ ուղղակի, ուրեմն երբ ասել եմ մայիսին սկսել եմ մայիսին կվերջանը, նշանակում ես պայքարը վերջ չունի, սա հեգնանք էր են մարդկանց, ովքեր արցնում էին դրամասին։ Շատ հստակ է, ես պայքարը իր տրամաբանությունն ունի, շարժվում է առաջ,
Ի տարբերություն շատ քաղաքական գործիչների եւ այլ մարդկանց, ամառային շրջանին ես, իմ աջակիցներ, մեր պայքարի ակտիվ մարդիկ արձակուր չեն գնացել, տևապես եղել ենք շրջաններում, գյուղերում, հանդիպել ենք երիտասարդության, տեղեկատվական համակարգի հետ ենք գործել, ամենը ինչ որ ասել ենք վերատեսության ենք ենթարկել եւ այո, մեր միտքը մեկն է, ժամ առաջ ազատվել այս չար աղետից եւ այդ ժամ առաջը կարող է եւ մենք օրեր սահմանենք, ժամեր սահմանենք, այդ պահին չկարողանանք իրականացնել, մյուս վարկյանին փորձենք եւ կարողանանք իրականացնել։ Հետեւաբար սա անտեղի տալի պայքար է, եթե սա լիներ պարզապես միջոցառում, ինչ որ մի բան, այո, կհամարենք, որ չստացվեց, գնացինք, բայց ոչ սա մեր գոյության հարցն է, մեր իրավունքի հարցն է, մեր այս կորուսները կասեցնելու հարցն է։ Հիմա այդ ճանապարհները ինչ ձևով կտանեն մեզ, մեր նախատեսածով կամ դրանից ավելի կամ պակաս, մենք լծված ենք դրան։ Եվ այո, հնարավոր մարդիկ շատ են հարցել, եւ ես ա ձևակերպել եմ այսպես, մենք այսօր չենք հարցնում հնարավոր է դա թե հնարավոր չէ, այլ հարցնում ենք անհրաժեշտ է թե անհրաժեշտ չէ, մեր ելակետը դա է։ Սրբազան, թեև դուք ցերեկը պատասխանել եք Սուրեն Պետրոսյանի հետ կապված, բայց հաշվի առնելով, որ դուք օրինակ Կիրանցից միասին եք դուրս եկել, տևական ժամանակ առաջին շարքերում ձեզ հետ միասին է եղել, հիմա շարունակում է ձեր մասին դրական գնահատականներ հնչեցնել, այս ամբողջ իրավիճակի հետ կապված ինչ կարող եք ասել, եւ դուք էլ եք կարծում, որ ինքը գործուղված էր։ Ես բազմիցս նշել եմ, շեշտել եմ եւ էլի կշեշտեմ։ Սուրենի հետ մենք ճանապարհ ենք անցել առաջին օրվանից, երկրորդ օրվանից, դժվար օրեր, դյուրին օրեր, եւ ես գնահատում եմ դա, եւ ընդհանրապես որևէ ձեւով որևէ գնահատական չեմ տվել որևէ կերպով, թե անձնական լինի, թե պայքարի բովի մեջ լինի, որևէ առիթով, եւ ես մնում եմ նույն մտքին, ինձ համար բարոյական չի որևէ կերպով գնահատական տալ որևէ մարդու մասին, որի հետ ես ճանապարհ եմ անցել իմ ողջ կյանքում։ Այսօր ցերեկվա ես տեղեկատվական դաշտին տեղակ չեմ եղել, իմ հորդորն ու խնդրանքն եղել է հետևյալը. Եթե պիտի խոսվի պայքարի մասին, եթե պիտի խոսվի կոնկրետի մասին, որևէ ձևով, ես հորդորում եմ լրատվամիջոցներով չլինի դրանք։ Եթե դժգոհություններ կան, խնդիրներ կան, հարցեր կան, որոնք այս կամ այն ճանապարհով ինչ որ ձևով, ինչ որ կերպով վնասել են կամ մտահոգություն ու խնդիրներ են առաջացել, դրա ճանապարհը մեկն է։ Պարզ, ինչպես միշտ եղել է, հանդիպել, խոսել եւ շահարկումների էլ տեղի չտալ։ Ես որևէ մեկին գործոված չեմ համարել, եթե այդպես լինի, յուրականչուր մարդ կարող է այդ գնահատականը տալ, թե իրեն, թե դիմացինին, եւ իրեն տրվի այդ գնահատականը։ Հետևաբար ինձ համար այդ հարցը չկա, բացարձակ չկա, եւ ելի եմ կրկնում, այն ճանապարհը, որ մենք անցել ենք, ինձ համար շատ գնա